ինձ հետ լինի, թե առանց ինձ իմ բալիկս կմեծանաս, իմ օգնությամբ, թե առանց ինձ դու երբևէ կհասկանաս, թե ոնց պիտի ապրել կյանքում, թե ոնց պիտի նայել կյանքին, թե աշխարհում ինչն է ժան, թե աշխարհում ինչն է անգին. Ինքս էլ խրատ կարդացողին ոչ արգում եմ, ոչ անդուրժում, տափակ թե սուր քարոզներից, ինքս էլ եմ միշտ ծավակս խորշում. Ու թե հիմա իմ բալիկս ես քո գլխին ճար եմ կարդում, ապա միայն նրա համար, որ շատ հաճախ կյանքում մարդու, եթե իր մեծ բաժինն ունի ժամանակը ինքը դարը, բայց եվ այնպես քիչ չի ազդում նաև ընտրած ճանապարը. Գուցե քեզ հետ նույնը լինի, որ պատել է հաճախ ինձ էլ, հաճախ շուրջս աչքածելով, այն մարդկանց եմ ես նախանձել, որոնց կյանքը հեշտ է անցնում. Ասես կյանք չէ, այլ խճուղի, անխոչնդոտ ու անարգել կանոնի պես հարթ ու ուղիղ. Չէի ուզի, որ քո ճամփան հարթ խճուղու նման լիներ, դու մի անցիր ասվալ ճամփով, գերադասիր ճամփաշինել. Ազնիվ եղիր ամեն ինչում, ով է կյանքում սովից մեռել, ճշտի համար աքսոր չկա, ստի հանդեպ ինչու լռել. Իսկ մեր շուրջը դեռ կան մարդիկ, որ երբ պետք է մեջք են ծռում, պետք է ժպտում, պետք է լռում. Դու մի եղիր կյանքում տհաս, դու հասկացիր հենց այս գլխից, ազնվությունն այն է կյանքում, որ չի փոխվում ոնց էլ շուրտ ասես. Նա մի ճերմակ երես ունի, ոչ թե յոթուտ գունեղ աստառ. Մի տրտնջա, դու հիշում ես, ձախորդ օրեր կուգան կերթան, մի տրտնջա, եթե լավից ետ ես ընկել, ինքդ հասիր. Մի տրտնջա, բայց եվ կյանքը գրքի նման դու մի կարդա, գրքի նման քեզնից հեռու, ինչ որ օտար մարդկանց մասին. Հպարտ եղիր, բայց ոչ գոռոզ, դատարկ մարդն է գոռոզանում, հայրդ խելոգ ու տխմարին սրանով է զանազանում, հորդ նման հպարտը զգա, որ ոչ մեկի տուն չի քանդել, ոչ մի ազնիվ միտք չի բանտել. Դու փոքր ես դեռ, երբ մեծանաս, դառնաս արդեն հասուն ջահել խորհուրդներն իմ և հնացած, և ավելորդ թվանգուց է, այն ժամ արդեն էլ չեն լինի նման բացեր, նման խոցեր. Էհ տա աստված, ես էլ կյանքում ուրիշ ոչինչ չեմ երազում, կույրը զավակս ինչպես գիտես, երկու աչք է միայն ուզում. Խորհուրդներն իմ, թող հնանան, ծաղիկն է լոկ այդպես մեռնում, երբ ամռանը ծառի վրա հասուն միրգ է արդեն դառնում. Հանուն գալիք, վառ խարույկի, ես պատրաստ եմ այսօր ծխալ, հանուն վաղվա ճշմարտության, թող որ այսօր լինեմ սխալ։